Բարև ձեզ, տավար կծու, դու ոնց ստեղ թանջ խմենք, մի րոպե։ Շոփինգ Երևանից դուրս ֆորմատն է, մենք օդանավակայանի մոտ ենք, չեմ ասում ուր ենք գնում, բայց գնալուց առաջ այն հայտնի հոտ-դոգերը վերցրեցինք, ուտենք ու շարժվենք։ Ինչ ենք անում, մարդ ենք փնտրում։ Եմ գտնել հագուստի խանութ։ Ուրեմն ասես գնում եք աջի վրա։ Մի քանի հատ լավը։ Barbie style, եկեք փորձենք։ Բարև ձեզ։ Փորձում ենք ընտրել տարբերակներ, որ ինչ որ բրենդի հետ չասոցացվեն։ Օ, էս էլ է սիրուն։ Սիրուն է, չէ՞։ Էս։ Եկեք մի քանի հատ վերցնենք տոպիկներից։ Ինձ թվում է շատ ունիվերսալ տարբերակ է, այսինքն համ որոշակի ունի շեշտադրումներ, բայց նաև առօրյայում էլ կարելի է հագնել։ Շատ սիրուն պիջակ է, շատ, շատ կանացի է, ուսերը սիրուն նստող, գույնը ընտիր պիջակ է։ Նախ շատ լավն է գույնը ու այս սեզոն շարունակում է այս խամրած վարդագույնը շատ թեմայի մեջ լինել, այն շատ վարդագույնը չէ, այս ոճի վարդագույնը։ Որոշումը կայացված է, գնամ վճարեմ։ Այս ա եմ ուզում, ինչ արժի։ 26 000 դրամ։ Իդրամ ունեք։ Այո։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Քանի տարվա խանութ է իմիջիայլոց։ 9։ 9 տարվա։ Stay tuned։ Եվս մեկ անգամ հասկացանք, որ լավ խանութներ եւ լավ հագուստ կարելի է ամեն տեղ գտնել։ Ես չէի ասել, չէ, ինչ եմ գնել։ Փորձեք կռահել մեկնաբանություններում, ես story-ով ցույց կտամ ինչ եմ գնել։